Ժորժ ջան, դուք էլ եք նայում ազգային ժողովի խայտառակ նիստերը, մտածելով, որ ազգային ժողովը ոչ թե ազգային ժողով, այլ ինչ-որ խուժան բեսեդկա է։ Եվ առհասարակ, երբ որ մենք նայում ենք այդ ազգային ժողովի նիստերը, իմ մոտ տպավորություն է ստեղծում, որ պատգամավորները, պաշտոնյաները առհասարակ ապրում են Հայաստանի ժողովրդի հաշվին։ Ժողովուրդը գնում է, տանջվում է օր ու գիշեր, քաղաքացին տանջվում է, որ հարկ վճարի, որ իրանք ազգային ժողովում ոչ թե քննարկեն մեր խնդիրները, ոչ թե ժողովրդի մատից փուշ հանելու մասին հարցեր քննարկեն, այլ իրար հայհոյեն եւ աթոռակռիվ անեն։ Իշխանությունն է պետք է հրաժարական տա, ընդդիմությունն էլ պետք է հրաժարական տա, քաղաքական դաշտում պետք է հայտնվեն այն քաղաքական ուժերը եւ քաղաքական գործիչները, որոնք մտածում են քաղաքացու մատից փուշ հանելու մասին, որոնք մտածում են քաղաքացու մասին, քաղաքացու խնդիրների մասին, լուծումների մասին, քաղաքական բովանդակություն են ստեղծում ազգային ժողովում, քաղաքական դիսկուրս, քաղաքական բանավեճ, ոչ թե այդ խուժան բեսեդկայի մակարդակի խոսակցությունները։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը եւ բաժանորդագրվեք իմ էջին։